Արտունյան, դուք եւս միացել եք պայքարին, խնդրում եմ նախ նշեք պատճառները հա ձեր միանալու եւ նաեւ հետագա գործողությունների մասին խնդրում եմ խոսեք, դուք ինչպես եք պատկերացնում բողոքի գործողությունների հետագա ընթացքը։ Ողջույն, շնորհակալ եմ։ Ուրեմն նախ մենք պայքարին նոր չի որ միացել ենք, մենք այս պայքարի մեջ ենք ի սկզբանե, մենք մեր թիմով երիտասարդի ձայն ենք քաղաքացիական ակումբով, բայց այստեղ էությունը հարթակը չի, որ հարթակն է միացել, այստեղ էությունը մարդիկ են, որոնք միացել են։ Իսկ այսօր ուղղակի մի խումբ երիտասարդներով, տեսնելով մեր ընկերներին, 44-օրյա պատերազմի մասնակիցներին, ովքեր 44-օր իրեն զոհաբերելով կռվել են Թուրքի դեմ, այսօր էլ իրեն զոհաբերելով կռվում են ներքին Թուրքի դեմ, միացել ենք իրենց, աջակցելու իրենց եւ իրենց ասելու, որ համաձայնվելու իրենց այն մտքի հետ, որ երիտասարդները պետք է միանան այս պայքարին եւ երիտասարդները պետք է կանգնեն մոտի, եւ եկել ենք մեր ընկերներին ասելու, որ մենք պատրաստվում ենք պայքարել հանուն նրա, որ երիտասարդները գիտակցեն, որ սա երիտասարդների պայքարն է, երկրի ապագայի պայքարն է եւ համախմբված համաերիտասարդական պրոցես իրականացնեն հենց մեր բոլորի երիտասարդների ճիշտ հայեցի ապագան ապահովելու համար։ Ես հիշում եմ, որ երբ Նիկոլ Փաշինյանն էր շարժում սկսում, նա առաջիններից մեկը հենց բուհեր էր մտնում եւ բուհերի ուսանողներին էր փորձում ընդգրկել պայքարին, հնարավոր է, որ նաև դուք նման գործողություններ անեք, դուք եւս բուհերի ուսանողներին հրավիրեք ազատության հրապարակի հարթակ։ Նախ ավելացում անեմ, այսինքն իրազեկման ակցիաներ իրականացնել բուհերում, չգիտեմ, հասկացա։ Նախ ասեմ, որ մեր եւ Նիկոլ Փաշինյանի գործողությունները երբեք չի կարող լինել նման մի շատ պարզ պատճառաբանությամբ։ Նիկոլ Փաշինյանի ամբողջ գործողությունները 2018 թվականին հիմնված էր ստի վրա։ Մեր ամբողջ գործողությունները, որոնք որ կիրականացվեն եւ դուք դրա ականատեսը կլինեք, հիմնված է լինելու ճշմարտության ու հայեցի ապագա կառուցելու հիման վրա։ Այդ պատճառաբանությամբ չի կարող նման լինել։ Այդ ձեր ի պատասխան ձեր դիտարկմանը նման գործողություններ, իսկ թե կոնկրետ ինչ ակցիաներ տեղի ունենան, ինչ ոճերով կիրականացվի բուհերի եւ ուսանողության հետ աշխատանքները, ես ձեզ վստահեցնում եմ, որ շատ կարճ ժամանակ հետո, ընդամենը մի քանի օրից, դուք դրա ամբողջ պրոցեսի ականատեսը կլինեք։ Կարծում եմ այս պահին հակագծեր բացել է, այդքան էլ տրամաբանական չի։ Երիտասարդները հայտնել են, որ ստեյության իրենց հասադուլը կդադարեցնեն այն ժամանակ, երբ որ ազատության հրապարակում հավաքվեն երիտասարդներ ավելի մեծ թվով։ Ինձ հետաքրքիր է, դուք ինչ եք անելու դրա համար։ Ես հենց նոր խոս տվեցի մեր տղաներին, մեր ընկերներին, որ մենք երիտասարության մեծ ներգրավում ենք իրականացնելու, մեծ համախմբում ենք իրականացնելու եւ փորձելու ենք այնպես անել, որ օր առաջ ոչ միայն իրենք դատարեցնեն իրենց հասադուլը երիտասարդների լայն զանգվածի ներգրավածությամբ, այլ նաեւ երիտասարության համախմբման եւ պայքարին միանալու արդյունքում ամբողջ ընդդիմադիր հատվածը եւ հայ հասարակությունը հասնի իր գեր նպատակին, այն է իշխանությունների հեռացմանը։ Մեկ ժամից այստեղ քննարկում է լինելու երիտասարդներն են կոչով դիմել երիտասարդներին, մասնակցելու եք այդ։ Հիմա հասկանանք ընկերներից ով կարող է այստեղ գտնվել դեռ մի ժամ, տեղում հիմա քննարկման ընթացքում կարծենք հենց հիմա մենք այդ քննարկումը իրականացնում ենք, կարծում եմ հետո նույն process-ն է իրականացվելու, էլի։ Պարոն Արսենյան, երկար տարիներ այնպիսի տպավորություն էր, որ Արցախի հարցը այն զգայուն հարցն է, որը որևէ մեկը չի կարող կողքով անտարբեր անցնել, բայց այսօր տպավորությունը որ այդ հարցը ուզում է թերևս միայն այստեղ այս պայն հրապարակում հավաքվածներին։ Դուք ունեք նման տպավորություններ։ Ես այդ կարծիքին չեմ, ես չեմ հավատում ու չեմ ուզում հավատալ, ու հակված չեմ այն կարծիքին, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, հայ ժողովրդին չի հետաքրքրում Արցախի հարցը։ Ուղղակի երկար տարիներ հետևողական աշխատանք է տարվել հասարակության դիմադրողականությունը անջատելու, հասարակությանը վախի մտնոլորտ ներշնչելու ուղղությամբ, դրա համար որոշակի պասիվություն կա այս պահին հասարակության մեջ շերտերի կողմից։ Բայց ես վստահ եմ, որ այն գործողությունները, որոնք սպասվում են ընդդիմության կողմից, արտանցնելու են հանրությանը, կոտրելու են այդ վախի մտնոլորտը, և ի վերջո հայ ժողովուրդը ասելու է իր խոսքը։ Շնորհակալ եմ։ Ձեզ նույնպես։